Օրերս հասարակությունը հերթական անգամ ցնցվեց զինված ուժերում սարմռկեցուցիչ դեպքի առիթով զինված ուժերի զինծառայողներից մեկը ինքնասպանություն էր գործել, այնուհետև հայտնի դարձավ, որ ինքնասպանության հասցնելու ազգուշությամբ ինքնասպանության հասցնելու մեղադրանքով ձերբակալվել են, մեղադրանքի առաջադրվել նրա երկու համածառայակիցներին։ Սա առաջին դեպքը չէ և բնականաբար մտահոգությունը մեծ է և ես տեսա, որ մի շարք հասարակական կազմակերպություններ հանդես են եկել այս առիթով, այս կապակցությամբ, հայտարարությամբ և այդ հայտարարության մեջ նրանք նշել են, որ միայն 2026 թվականի ընթացքում արձանագրվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, արձանագրվել են ոչ մարտական պայմաններում մահվան 8 դեպք, որոնցից մեծ մասի առնչությամբ ըստ քննչական կոմիտեի հաղորդագրությունների նախաձեռնվել են քրեական վարույթներ սպանության և ինքնասպանության հասցնելու հոդվածներով։ Մահվան դեպքերի ուսումնասիրությունը փաստում է, որ ՀՀ զինված ուժերում բռնությունը, զինծառայողների նվաստացումը կրում է շարունակական բնույթ և դրսևորվում է ինչպես ֆիզիկական բռնությամբ, այնպես էլ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի տարբեր դրսևորումներով, ահաբեկմամբ։ Նշված է հասարակական կազմակերպությունների հայտարարության մեջ և նրանք պահանջում են զինված ուժերում նվաստացնող վերաբերմունքի արգելքը, բռնության կանխարգելումը և խոցելի իրավիճակում հայտնված զինծառայողների պաշտպանությունը։ Մի շարք կետերով բազմաթիվ պահանջներ են ներկայացված, դրանցից մեկը նշվածն էր։ Պահանջում են նաև հնարավորինս կարճ ժամկետներում իրականացնել բազմակողմանի մասնագիտական ուսումնասիրություն, բազմամասնագիտական ուսումնասիրություն համակողմանի գնահատելու զինված ուժերում բռնության և ինքնասպանությունների առաջացման պատճառներն ու նպաստող գործոնները։ Բնականաբար այս հայտարարության հեղինակները և ոչ միայն այս հայտարարության հեղինակները չափազանց մտահոգ են, բնականաբար լուծում են փնտրում և բնականաբար ցանկացած մարդ չի կարող անտարբեր մնալ նման դեպքերի հանդեպ և իհարկե մտահոգությունը կիսում են բոլորը։ Ուզում եմ միայն ձեզ հետ կիսել հետևյալը, երբ բանալի բառերով փնտրում էի նշված հայտարարությունը մեջբերումներ անելու համար, նույն վերնագրով հայտարարություն լուր հանդիպեց, բացելուց հետո միայն տեսա, որ դա 2012 թվականի լուր էր և հայտարարությունը, վերնագիրը, բովանդակությունը ճշգրիտ ըստ էության նույնն էր։ Անցել է 14 տարի, բայց մտահոգությունը մեր նույնն է և կրկին ի հայտ է գալիս այն հարցը, թե որտեղից է բխում այս բռնությունը, ինչպես պետք է հաղթահարել և այլն և այսպես շարունակ։ Նշված, եթե այս հայտարարության մեջ պահանջվող կետերը պետք է իրականանան և պետք է բազմամասնագիտական ուսումնասիրություն կատարվի համակողմանի գնահատելու, որտեղից են բխում այս բռնությունները զինված ուժերում, բռնության դեպքերը, նվաստացումների դեպքերը, որոնք հասցնում են ինքնասպանության, ուզում եմ ինքներս մեզ հարց տանք, թե իսկ գուցե պետք է ավելի խոր գնալ և ուսումնասիրել, թե նշված երևույթները որքանով են փոխկապակցված ընտանիքներում առկա բռնության հետ։ Իսկ գուցե դրանք բխում են, խնդրեմ անցեք, ներողություն, խնդրեմ, իսկ գուցե դրանք ուղղակիորեն բխում են ընտանեկան հարկի ներքո գոյություն ունեցող բռնությունից, որը, ինչպես հայտնի է մեզանում, պաշտպանված է օրենքով։ Ինչ նկատի ունեմ, երբ ասում եմ պաշտպանված է օրենքով ընտանիքի հարկի ներքո կատարվող բռնությունը։ Ուղղակիորեն այն, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում բացակայում է հոդված կամ տող կամ հիշատակում այն մասին, որ ընտանիքի ներսում կատարվող բռնությունը, ծեծը, նվաստացումը, այդ բոլոր երևույթները
նույնքան դատապարտելի են կամ առավել դատապարտելի են, եթե կատարվում են ընտանիքի հարկի տակ։ Նման հոդված մենք չունենք եւ ահա այդպիսի հոդվածի բացակայության պայմաններում ընտանեկան հարկի ներքո կատարվող բռնությունը մատուցվում է որպես ավանդույթ, իսկ դրա կոծկումը որպես ընտանիքների ամրության գրավական։ Բայց քանի որ բոլորին ցնցած այս հերթական երևույթի եւ նշված խնդրի մեջ կապը ավելի հիմնավոր երևա, ես կներկայացնեմ մի քանի վիճակագրություն։ Մասնավորապես 2025 թվականի ընթացքում Հայաստանում արձանագրվել է անչափահասների միջև ֆիզիկական բռնության, ֆիզիկական ներգործության եւ մարմնական վնասվածք պատճառելու 84 դեպք։ Այդ 84 դեպքից 59-ը ոչ մեծ ծանրության են եղել, 16-ը միջին ծանրության, 8-ը ծանր, 1-ը առանձնապես ծանր հանցագործության դեպքեր են եղել։ Այս արձանագրված 84 դեպքերին ներգրաված են եղել 122 անչափահաս, ընդ որում նրանցից բավական մեծամասնությունը մինչև 16 տարեկան երեխաներն են եղել։ 41 երեխա մինչև 16 տարեկան, 81-ը 16-ից 18 տարեկան։ Այս վիճակագրությունից զատ գոյություն ունի եւս մեկ վիճակագրություն, ըստ որի քրեական գործ չի հարուցվել, բայց հաշվառվում է եւ ուսումնասիրվում են դեպքերը անչափահասների շրջանում բռնության, որոնց կատարողները չեն հասել քրեական պատասխանատվության տարիքի, իսկ դա 14-ն է, եթե չեմ սխալվում, այսինքն մինչև 14 տարեկան երեխաների միջև նույնպես բռնության դեպքերի մեծ վիճակագրություն գոյություն ունի, 86 այդպիսի դեպքի հայտնի դարձել։ Ես ուզում եմ նշել, այսինքն բոլորն իրար 2025 թվականին 208 անչափահաս ներգրավված է եղել, մի մասը դատվելու տարիքում, մի մասը նույնիսկ ոչ դատապարտվելու կամ քրեական հետապնդման մեջ գտնվելու տարիքում ներգրաված են եղել բռնության դեպքերի, ծանր բռնության, դանակահարություններ, ծեծ ու բազմաթիվ այլ դեպքեր, եւ սրանք պետք է բոլորս հիշենք, որ արձանագրված դեպքերն են։ Սրանք միայն այն դեպքերի մասին են այս արձանագրությունը, որոնք հասել են ոստիկանություն։ Իսկ մենք գիտենք, որ միշտ չէ, որ դրանք հասնում են ոստիկանություն։ Ես ուզում եմ նաեւ մի քանի կրկին մեզ բոլորիս ցնցած դեպքերի մասին ուղղակի մեջ բերել մամուլի հրապարակումներից։ Այդ նույն 2208 երեխաների մասնակցության բռնության դեպքերի հիշատակումները։ 2025 թվականի փետրվարի 23-ին Ծարավ աղբյուր փողոցում Քանաքիր Զեյթուն թաղամասի Երևանում տեղի է ունեցել ծեծ կրտուկ 14-ամյա, մի քանի 14-ամյա, 1 13-ամյա տղաների եւ 3 14-ամյա եւ 1 13 տղամյա տղայի եւ ֆիզկուլտուրայի ուսուցչի միջև նրանք բոլորը հետագայում պատասխանատվության պետք է ենթարկվեն, ուսուցիչը ըստ այս լրատվության ձերբակալված է եղել, բայց ըստ մամուլի հրապարակման դիտողություն է արել այս աշակերտներին 13 եւ 14 տարեկան, ինչը վերածվել է ծեծկրտուքի։ 25 թվականի ապրիլին նույն Քանաքիր Զեյթուն Ծարավ աղբյուր փողոցում 16-ամյա դեռահասը վիճաբանության ընթացքում ծալովի դանակով հարված է հասցրել քոլեջում սովորող իր 16-ամյա հասակակցին։ Տուժողը ծանր վիճակում տեղափոխվել է Մուրացյան ԲԿ։ 25 թվականի ապրիլի 19-ին Միքայելյան վիրաբուժության կենտրոն է տեղափոխվել մահացած անչափահաս տղա։ Մեքենայով 2 վիրավոր տղաներ, հետո պարզվել է, որ եղբայրներն են, իրենց մահացած արդեն եղբորը տեղափոխել են եւ հեռացել են եւ պարզվել է 1 հոգու մեղադրանք է առաջադրվել, դանակով հարվածներ է հասցրել փաստորեն 3 եղբորը, երկուսը վիրավորվել են, մեկը մահացել է։ 2025 խոսքը կրկին անչափահասների մասին է,
Եղբայրներից մեկը 19 տարեկան է, մյուսը 16 տարեկան, մահացած տղան կրկին 16 տարեկան։ 25 թվականի հունիսի 11 Երևան Աջափնյակ վարչական շրջան։ Դպրոցի հետնամասում 14-ամյա երկու աշակերտների միջև ծագած վեճաբանության ընթացքում նրանցից մեկը դանակով հարվածներ է հասցրել մյուսին։ Տուժած 15-ամյա պատանին տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ 14-ամյա երեխան դանակով հարվածել է 15-ամյա մյուս երեխային։ 25 թվականի նոյեմբեր Տավուշի մարզ Զորական գյուղ Համացանցում տեսանյութ է, սա այն հայտնի տեսանյութի մասին է, որտեղ մի խումբ դեռահասներ դաժան նվաստացուցիչ ծեծի են ենթարկում իրենց հասակակցին։ Դեպքը, ինչպես հիշում եք, լայն արձագանք ստացավ, դեպքի առիթով մասնակիցներից մեկը պարզվեց չի պատշաճ ձևով պատասխանի առաջ կանգնել, հիմա չգիտեմ ինչ է կատարվել հետագայում։ 25 թվական նոյեմբեր Արարատի մարզ Դաշտան գյուղ շտապօգնության մի րոպե Ուրեմն շտապօգնության մեքենայով մի քաղաքացի տեղափոխվել է Մարզմասիս բժշկական կենտրոն, հետագայում պարզվել է, որ Կամո Գրիգորյանի փողոցում Եվ այսպես 15-ամյա մի տղա, 14-ամյա, եւս 15-ամյա եւ եւս 15-ամյա անունների առաջին տառերը չեմ ընթերցում, դա մեզ ոչինչ չի տա, վիճաբանություն է տեղի ունեցել, որի արդյունքում ծեծել են այդ հիվանդանոց տեղափոխված մյուս տղային։ Սա Արարատի մարզում 2025 թվական դեկտեմբերի 9 Բյուրեղավանում 14-ամյա դպրոցականները վարակույր կախելու շուրջ վիճել են, ծեծել են միմյանց պատճառելով մարմնական վնասվածքներ։ 26 թվականի փետրվարի 21-ին Սևան քաղաքում Խանութ-Սրահի հետնամասում տեղի ունեցած վիճաբանության ընթացքում երկու անչափահասներ ձեռքերով եւ ոտքերով, ինչպես նաեւ դանակով բազմաթիվ հարվածներ են հասցնել մեկ այլ անչափահասի մարմնի տարբեր մասերին սպանելով նրան։ 26 թվականի ապրիլ Կոտայքի մարզ ապրիլ 17-ին 09:45-ի սահմաններում Կոտայքի մարզի ավագ դպրոցներից մեկի բակում, այնուհետև Կողային հատվածում նույն դպրոցի 11-րդ դասարանի աշակերտներ 16-ամյա ԱՀ-ն, 16-ամյա ԿՀ-ն անհիմն պատճառաբանությամբ վիճաբանել են 17-ամյա ՏՄ-ի հետ, որի ժամանակ հարվածներ են հասցրել մարմնի տարբեր մասերին պատճառելով ֆիզիկական ցավ։ 26 թվական ապրիլի 17 Երևան վիճաբանություն եւ ծեծկրտուկ 164 դպրոցում 42-ամյա տղամարդը երկու դպրոցականների հետ հարվածներ է հասցրել 13-ամյա տղայի մարմնի տարբեր մասերին պատճառելով մարմնական վնասվածք։ 26 թվական մայիս Ստեփանավանում անչափահասների միջև ծեծկրտուկից հետո 18-ամյա երիտասարդը գլխուղեղի ցնցումով տեղափոխվել է հիվանդանոց։ Հետո պարզվել է, որ նրան ծեծի են ենթարկել 16-ամյա մի տղա, 14-ամյա մի տղա, եւս 16-ամյա մի տղա։ 26 թվական հուլիս Երևան աղջիկների հայտնի տեսանյութը, աղջիկների մասնակցությամբ, որտեղ կրկին երկու թե ավելի աղջիկներ ծեծի են ենթարկում եւ նվաստացնում են մեկ այլ աղջիկ երեխայի։ Ես ուզում եմ հատկապես ուշադրություն հրավիրել այն նվաստացուցիչ ծեծի հայտնի դեպքի վրա, որի տեսագրությունը իսկապես սահմռկեցուցիչ է եւ իսկապես անասելի վրդովմունք է առաջացնում։ Ես ուզում եմ կասկածել, որ եթե այդ երեխան արդեն մի քիչ էլ մեծացած լիներ եւ ամբողջությամբ կլանած լիներ կեղծ արժանապատվության, կեղծ թասիբի, տղամարդկության այդ կեղծ հասկացությունները, գուցե եւ այդ երեխան նույնպես այդ ծեծից հետո փորձեր իր կյանքին վերջ տալ։ Բայց ստացվում է, որ տարեկան մոտ 150-ից 200 երեխա մեզանում ներգրաված է լինում բնականաբար 99% տղա երեխաների մասին է ներգրաված է լինում բռնության ակտ կատարելու գործողությունների մեջ,
բռնություն դանակի գործադրմամբ, դաժան ծեծի նվաստացումների գործադրմամբ դա մեծ թիվ է եւ եթե դա գումարենք տարին տարվա վրա կհասկանանք թե ինչ մեծ թվով եւ կրկին պետք է հիշենք որ սրանք բացահայտված եւ ոստիկանություն հասած դեպքերի մասին են Աստված գիտի կամ մենք բոլորս շատ լավ գիտենք թե որքան են մնացած դեպքերը որոնք այդպես էլ չեն հասնում ոստիկանություն բայց այս երեխաները այս տղաները կամ նրանց մեծ մասը գնալու են չէ բանակ իրենց հետ այդ մշակույթը տանելու են չէ բանակ եւ եթե իրենք դպրոցում 14 տարեկանում 15 տարեկանում 10-ից 14 տարեկանում անգամ իրենց խնդիրները լուծելու համար դիմում են եւ որևէ արգելք չունեն, որևէ բարոյական արգելք չունեն, որևէ սահմանափակում չունեն, դաստիարակությունը չի հանգեցրել դրան, որ չդիմեն իրենց խնդիրները լուծելու համար դանակի, բռնության, ծեծի, նվաստացումների, բնականաբար ոչինչ չի խանգարի կամ նույնիսկ շատ ավելի նպաստավոր պայմաններում այդ մշակույթը կտեղափոխվի զինված ուժեր, սրանից բխող բոլոր հետևանքներով առաջարկում եմ մեզ երևույթները գնահատելիս, երևույթները ուսումնասիրելիս մի քիչ ավելի լայն նայել եւ մի քիչ ավելի խորը նայել հակառակ դեպքում 12 թվին ունենք այսպիսի հայտարարություն դրանից առաջ ունենք այսպիսի հայտարարություն մտահոգ հասարակական կազմակերպությունների կողմից եւս 15 տարի հետո կունենանք այսպիսի հայտարարություն եթե էության մեջ չտեսնենք հարցը եւ այդպիսի վճռականություն չունենանք իրերին իսկապես իրենց անուններով իրերը կոչելու եւ խնդրին դեմարդեմ առնչվելու սիրելի կանայք ես ձեզ ուզում եմ հիշեցնել երբ ձեր ընտանիքում ձեր տան պատերի ներսում փակ դռնի ետևում ձեր ամուսինները ձեզ ծեծի են ենթարկում, ֆիզիկական ցավ են պատճառում, հոգեկան տառապանք են պատճառում, իբր հումորով կատակներ են անում, հումորներ են անում, բայց իրականում նվաստացնում են եւ ծաղրում են, երբ ֆինանսական սահմանափակումներ են սահմանափակումների մեջ են պահում, ես ձեզ խնդրել եմ եւ նորից խնդրում եմ, հորդորում եմ բացել եւ կարդալ բռնության բոլոր երևույթները իրենց անուններով, սրանք բոլորը քրեական օրենսգրքով նախատեսված հանցագործություններ են անկախ նրանից, որ նշված չէ, որ դրանք նույնքան կամ առավել մեծ հանցագործություն են, եթե տեղի են ունենում ընտանիքի պատերի ներքո, ընտանեկան հարկի, սուրբ ընտանեկան հարկի ներքո, դրան ետևում եւ ոչ ոք դրա մասին չի իմանում, թեև դեպքերի մեծ մասում բոլորն էլ իմանում են, առավել եւս դրկից հարևանները լսում են ամեն ինչ։ Սիրելի կանայք, սրանք քրեական օրենսգրքով նախատեսված հանցագործություններ են։ Եվ երբ մենք կոծկում ենք, պարտակում ենք, կուլ ենք տալիս այս հանցագործությունները, մենք մեր երեխաներին դատապարտում ենք ապրել բռնության մշակույթի վրա հիմնված հասարակության մեջ սրանից բխող բոլոր աղետալի հետևանքներով։ Մենք ընտանիք չենք պահպանում, ընտանիքի ամրություն չենք պահպանում, մենք պարզապես խեղում ենք մեր երեխաների, մեր անչափահաս երեխաների հոգեբանությունը եւ նրանց դրդում ենք բռնության դպրոցում, բռնության բակում, այնուհետև նաեւ բանակում ծառայելու ընթացքում եւ առհասարակ այդ երևույթները չեն կարող լինել ավանդական, հայկական, ընտանեկան արժեքներ։ Այդ երևույթները, որոնք քրեական հանցագործություններ են, չեն կարող լինել ավանդական առավել եւս հայկական ընտանեկան արժեքներ։ Մենք պետք է նորից մտածենք։ Արդյոք մեր ընտանիքի մոդելը բռնության մոդելն է, թե մեր ընտանիքի մոդելը սիրո փոխադարձ հարգանքի, համերաշխության, խաղաղության մոդելն է։ Առայժմ պետք է արձանագրել, որ միայն բռնության մշակույթն է ծնում բռնություն։ Սիրո եւ համերաշխության մշակույթը եւ մթնոլորտը չի ծնում բռնություն։ Եվ մենք պետք է սրա մասին շատ երկար մտածենք եւ մենք պետք է սկսենք
ավելի համարձակ լինել եւ ամուսիններին ավելի համարձակ ներկայացնել այս շղթայական կապը, թե ինչպես է մեր հանդեպ կատարվող նվաստացումը եւ բռնությունը խեղում այդ պահին ներկա գտնվող մեր փոքրիկ երեխայի հոգեկերտվածքը եւ ինչպես է այդ երեխան հայտնվում անօգնական կամ զոհի կամ բռնակալի դերում, որոնցից երկուսն էլ նույնքան մերժելի պետք է լինի մեզ համար։ Եվ ես վերջում ուզում եմ ավելացնել, որ եւս մի բան կա, որին պետք է ուղիղ նայենք։ Բոլոր նման դեպքերը, ինչ որ ես հիշատակեցի, ինչ որ չհիշատակեցի, ընտանեկան բռնության այն քիչ հայտնի դարձող կամ ոստիկանություն հասնող դեպքերի պարագայում, ես ուզում եմ մենք ուշադիր ինքներս մեզ կողքից նայենք եւ տեսնենք արդյոք հանրային մեծ համակրանքը բռնակալների ուղղությամբ չէ, բռնակալները չեն արժանանում հանրային համակրանքի, քողարկված բնականաբար, որովհետև պաշտոնապես բոլորը դատապարտում են բռնությունը, բայց կան երևույթներ, որոնք հուշում են, որ շատ ավելի համակրանքի արժանանում բռնակալը կամ ուժեղը եւ շատ ավելի պախարակման եւ առավել եւս ավելի մեծ նվաստացման եւ մեղադրանքի թույլը տուժողը, այնինչ պետք է լինի ուղիղ հակառակը։